Բարի երեկո բոլորին, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Առողջներին բժիշկներ պետք չի, այլ հիվանդներին, եւ ես չեմ եկել արդարներին կանչելու, այլ մեղավորներին ապաշխարության։ Շատ զորավոր ու ճիշտ խոսք հենց միտքը ամբողջ Հիսուսի գալու իմաստը։ Պատմությունը սենց է սկսվում, երևի շատերը կիմանան, բայց կարճ համառոտ պատմեմ, որ Հիսուս քայլում էր ժողովրդի հետ, մեծ բազմություն կար հետևում էր ու հանդիպում է տեսնում է ղևին, որը որ մաքսավոր էր ու հարկահավաք էր, որոնք ժողովրդի կողմից ոչ այդքան սիրված, տեսնում է ասում արի իմ ետևից ու գործը թողնում է, հենց այդ պայն իր գործը ու հետևում է Հիսուսին։ Հետո անցնում է երեկոյան հավաքվում են հենց ղևի տանը, լինում են հենց ղևի գործընկերները, մաքսավորներ, հարկահավաքներ ու նաև Հիսուսը իր աշակերտների հետ, նաև որոշ բազմություն է լինում, որ հետևում են տանը, ընթրում են միասին։ Ու ոնց որ էլի միշտ փարիսեցիներն ու օրենսգետները, որ ամեն վարքյան, ամեն պահ ուզում էին տեսնեին, թե Հիսուս ինչ անում ու ինչ կարան իբր քննադատեն կամ ինչ ցույց տան, որ ինչ-որ մի բան սխալ արվեց, այդտեղ ասվում է, բա ինչու եք դուք մաքսավորների ու հարկահավաքների մեղավոր մարդկանց հետ նստում եւ ուտում խմում։ Ու Հիսուս պատասխանում ասում է, ես չեկա առողջների համար, ես եկա հիվանդներին բժշկության համար, որտեվ առողջին բժիշկ պետք չի։ Այսինքն ստեղ ինչն է հենց հիմնական իմաստը, որ Հիսուս եկավ հենց մեզ համար, մեր հիվանդներից, մեղավորներից համար։ Այսինքն եթե մենք մեզ համարենք առողջ հոգևոր իմաստով, այսինքն առանց մեղքի, ուրեմն Հիսուս մեր համար չեկավ, Հիսուս մեր համար չխաչվեց։ Բայց աշխարհի վրա գոյություն չունի տենց մարդ, որ մեղք չունի, մեղավոր չի։ Այսինքն ամենակարևորը այստեղ ոնց որ հանգում ենք, որ փրկության առաջի քայլը մեր մեղքը ճանաչելն է, մեր մեղավորությունը ճանաչելն է։ Եթե մենք չընդունենք մեր մեղավորությունը, ուրեմն ամեն ինչ իզուր էր։ Ուրեմն Հիսուս մեր համար չի խաչվել։ Բայց որպեսզի ունենանք այդ փրկությունը Հիսուսի խաչելության ու հարության, այդ փրկությունը, որ մեզ համար եղավ, ամեն առաջինը պետք է ընդունենք մեր մեղավորությունը, զղջանք, ապաշխարենք ու հավատանք Հիսուսի մեզ համար գալու։ Այսինքն Հիսուս հենց եկավ ադամական մեղքից, որը որ գալիս էր ադամական մեղքից մեզ մաքրելու։ Այսինքն մենք ծնվում ենք մեղավոր բնությամբ ու մեր ամբողջ կյանքով ամեն պահ գործում ենք մեղքեր, բազմազան, ամեն վարքյան, թե աչքով, թե մտքով, թե մեր գործերով, գործում ենք շատ մեղքեր, բայց մեկ այլ բան է, երբ որ մենք ընդունում ենք, որ մենք մեղավոր ենք ու փորձում ենք մաքրվենք, այսինքն փորձում ենք ամեն մեր հաջորդ քայլը ավելի մաքրված անել, ամեն հաջորդ քայլը մեղքից հեռու լինել։ Իսկ դրա կարևոր բանը ընդունել մեղքը, զղջալ ու ապաշխարել ու նաև ողորմություն տալ։ Այսինքն երբ որ մենք բարձրաձայն ընդունում ենք մեր մեղավորությունը ու նաև Հիսուս ասաց, որ թեկուզ ձեր մեջ խոստովանեք մեկըդ մյուսին ձեր մեղքը, ձեր մեղավորությունը, դա շատ օգնում է մարդկանց մեջ տեսնելու իրենց սխալը, երբ որ դու բարձրաձայնում ես քո սխալդ, քո մեղավորությունդ, դա քեզ օգնում է ավելի հեշտ թոթափելու, մյուս անգամ ավելի հեշտությամբ չգործելու, որովհետև եթե մենք չգնանք այդ ուղղությամբ, մենք կթմրենք մեղքի մեջ, այսինքն մեր միտքը գնալով թմրում է, երբ որ մենք չենք գիտակցում այդ մեղքի սխալի զգացողությունը մեր մեջ չունենք, մեր սիրտը գնալով կարծրանում է ու մենք ավելի թմրում ենք ու մենք այդ թմրության մեջ ենք լինում։ Բայց երբ որ ընդունում ենք ու բարձրաձայնում ենք, դա արդեն ոնց որ մեղքից ազատման մի միջոց է։ Իհարկե կան տարբեր միջոցներ, կա ընդհանրական մեղքից ազատման միջոց, որը որ ամեն կիրակի պատարագի ժամանակ ասվում է, կա անհատական,
քահանայի հետ, որ մեղքերի թողություն, անհատական մեղքերը անում են եւ կա խոստովանա հայր, որ ավելի ոնց որ հաճախակի բնույթ է կրում, բայց այդ ամեն ինչի հիմքում ընկած է մեր մեղքերը ճանաչելը, որպեսզի բժշկվենք։ Ինչպես ասած, առողջներին բժիշկ պետք չի, բայց մեր մեջ առողջ կա հոգեպես, իհարկե ոչ։ Նույնիսկ մարմնապես, չէ, եթե մարդ չի ընդունում, որ ինքը հիվանդ է, չի գնում բժիշկի մոտ։ Ու եթե ունի հիվանդությունը, վերջը լավ չի լինում։ Բայց երբ որ ընդունի ու գնա, կբուժվի։ Այսինքն նույնը առավելապես հոգևորի դեպքում է։ Մեր մեջ ընդունենք մեր մեղավորությունը, մեր մեղավոր լինելը, ընդունելով փոխվենք ու գնանք դեպի բժիշկը, ամենակարող բժիշկը, ամենակարող Տերը, ամենակարող Փրկիչը, որը որ եկավ, նստեց հենց մեղավորների հետ, բոլորի կողմից հալածված կնոջ հետ շփվեց, որը որ մինչև այդ անընդունել էր մարդկանց համար, հասարակության համար, որ եթե այս մարդը այս արարքն անում, ուրեմն իր հետ պետքա ոչ մեկ չշփվի։ Բայց Հիսուս եկավ հենց այդ մարդկանց մաքրելու, սրբելու։ Նույնը մեր հասարակության մեջ կարան լինեն մարդիկ, ովքեր որ ինչ որ սխալ են գործում, բոլոր կողմերից կարող է ճնշվեն, մեկուսանան ու իրենց հնարավորություն չլինի նույնիսկ հետ դառնալու։ Բայց երբ որ այդ ժամանակ մի գթասիրտ մարդ ինչ որ մեկը թեկուզ ձեռք մեկնի, օգնության ձեռք մեկնի, կարա այդ մարդը այդ իրավիճակից դուրս գա ու այդ մարդու համար կարա փրկություն լինի։ Այսինքն դա մեզանից էլ է շատ բան գալիս, որպեսզի տեսնենք թե ում կարանք օգնենք, որտեվ ինչպես ավետարանի մեջ կարծեմ նախորդ կիրակին էր, չէ, որ նշվում է 4 ընկերները, որ իրենց հիվանդ ընկերոջը տարան Հիսուսի մոտ։ Այսինքն այդ իրենց ընկերը երևի թե տեղյակել չէր ուր են տանում իր ընկերները, ինչա լինելու, բայց իր 4 ընկերները այնքան մեծ հավատք ունեին, որ տարան ու նույնիսկ հնարավոր չէր հասնել Հիսուսի, երթիկով, կտուրով իջացրեցին, ու Հիսուս տեսնելով ընկերների հավատքը իրանց ընկերոջը բժշկեց։ Այսինքն այդ ընկերոջ դերը մենք նաև պետք է կատարենք։ Եթե մեր ընկերը չունի այդ հավատքը կամ չունի այդ զգացողությունը, շատ դեպքերում լինում է, ինչպես ասեցի, այդ մեղքի թմրության մեջ ենք լինում։ Նաև կարան լինեն մեր ընկերներից շատերը։ Այսինքն մենք պետքա օգնող լինենք այդ թմրությունից դուրս գալու ու այդ մեղքի զգացողությունը հասկանալու դեպի բժիշկը գնալու, որը որ Տեր Հիսուս Քրիստոսն է, Փրկիչը, բժիշկը, մեր ամենազորեղ Տերը, որ ինքը հենց եկավ, չարչարվեց, տանջվեց, ամեն հալածանքների ենթարկվեց ու տանջալի խաչի մահով մահացավ մեր համար, մեր մեղքերի, որ մենք գիտակցենք, որ մենք ամեն մեղք գործելուց Հիսուսին նորից խաչում ենք։ Այդ մեծ զգացողությունը, երբ որ մեր սրտի մեջ լինի, մեր մտքի մեջ լինի, մենք ամեն քայլը անելուց գոնե մի հատ էլ կմտածենք, արժի անենք, թե չարժի։ Ու հետաքրքիրը տեղ որն է, որ փարիսեցիները, որ նշում են, որ Հիսուս նստած ինչա հաց ուտում խմում մեղավոր մարդկանց հետ, այսինքն դրանով իրանք համարում էին անմեղ, այսինքն որ իրանք անմեղ են, իսկ նրանք էլ մեղավոր են։ Այսինքն եթե մեկին մատնանշում ես որպես մեղավոր, դու ոնց որ ցույց տաս, որ դու անմեղ ես, իսկ մյուսը մեղավոր է։ Ու էլի հենց առակների մեջ Հիսուս որ ասում է, որ երկու հոգի մտնում են տաճար, մաքսավորը էլի ծնկաչոք աղոթք անում, գլուխը նույնիսկ վեր չի բարձրացնում, կուրծքը ծեծելով, միայն ասում է Տեր ներիր մեղավորիս, Տեր ներիր մեղավորիս, իսկ փարիսեցին կանգնած մոմ է վառում ու ասում է Աստված ջան, շնորհակալ եմ ամեն ինչի համար, ես 10-րդ եմ տալիս, ես լավ բանն եմ անում, այն լավ բանն եմ անում ու այս մաքսավորի նման էլ մեղավոր չեմ ու ինչ է լինում արդյունքում, էլի գնում է փրկված մեղավորը, ով զղջացել էր, ով խոստովանում է իր մեղքերը։ Իսկ մյուսը, որ համարում է, որ ինքը մեղք չունի ու մյուսն է մեղավոր, ինքը մյուսից բարձր է, այսինքն համարում է իրան առողջ ու չի գնում բժշկի մոտ,
Եթե ինքը առողջ է, ինքը հպարտ է, ուրեմն Հիսուս իր համար չի եկել, Հիսուս իր համար չի խաչվել, Հիսուս իր փրկության համար չի եկել։ Աշխարհում, չգիտեմ, երևի միլիոնավոր միշտ հիվանդանոցներում որ նայենք, միլիոնավոր մարդիկ ամեն վայրկյանում կամ չգիտեմ, ամեն ժամում մարդկանց ասում են անհույս է ինչ որ հիվանդի կարգավիճակով, անհույս է տարեկտուն ու մարդիկ, չգիտեմ, եթե հավատք չունեն, հույսները կորցրած գնում են հետ այն հույսով, որ սպասեն տեսնեն ինչ է լինելու։ Բայց շատ կարևոր է, որ այդ ամեն ինչի մեջ, նույնիսկ այդ ամենածանր իրավիճակի մեջ հույսը մեր մեջ չմահանա դեպի Աստված, առ Աստված, որովհետև Աստված ամեն պահի մեզ ինչ որ բան է սովորեցնում, ինչ որ կատարվում է բարիով, այսինքն ի օգուտ մեզ համար։ Աստված մարդկանց կյանք է տվել սկզբից շատ երկար, հետո կրճատվեց ավելի մինչև Նոյը, մարդիկ ապրում էին 100-ավոր տարիներ, 600, 700, բայց դրանից հետո Աստված ասաց, որ թող մարդու կյանքը լինի մոտ 70 տարի, 80 մի քիչ ավել ապրում են, բայց այդքան տարի տրվում է մարդուն, որպեսզի ինչ որ մի օր մարդ իր կյանքում գիտակցի, մեղքը զգա իր մեղավոր լինելը ճանաչի ու փրկվի ու գնա դեպի բժիշկը, գնա դեպի Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Կյանքը ուրախություն է, կարելի է վայելել Աստծով, բայց կյանքը չի տրված Աստծուց հեռու ուրիշ հաճույքների, ուտել խմելու կամ ինչ որ տարբեր բաների համար։ Կյանքը տրված է ճիշտ ապրելու, Աստծու փառքի համար ապրելու, մեր մեղավորությունը ճանաչելու, մաքրվելու եւ դեպի կատարելությանը գնալու։ Շատ դեպքերում լինում է մարդկանց մեջ մի սխալ կարծրատիպ, որ այս կյանքում անհնար է առանց մեղք ապրել, առանց սխալների ապրել, հատկապես չգիտեմ, մի քիչ ավելի առաջադեմ երկրներում եւ այլն, բայց այո, անմեղ մարդ գոյություն չունի, կատարյալ մարդ գոյություն չունի, բայց այլ բան է, երբ որ մենք ձգտում ենք գնանք դեպի կատարելություն, այսինքն ընդունելով մեր մեղքերը, սխալները, ուղղվելով, շտկվելով գնանք դեպի կատարելություն, գնանք դեպի մաքրություն։ Ու այդ ամեն ինչը պետք է անենք Աստծո օգնությամբ։ Ցանկացած բան, ցանկացած գործ, ցանկացած ինչ որ անում ենք, եթե անենք աղոթքով, Աստծո օրհնությունը խնդրելով, ուրեմն այդտեղ մենք կունենանք Աստծո տված օրհնությունը, Աստծո տված հաջողությունը։ Եթե այդ գործի մեջ ինչ որ մի բան չստացվի, դա հենց ինքը արդեն օրհնություն էր։ Ուրեմն այդ գործը պետք չէր որ ստացվեր։ Ինչպես եղբայրը նշեց, որ շատ դեպքերում մենք մի բան ենք ուզում, բայց Աստված մի ուրիշ բան է տալիս։ Որտեվ Աստված տալիս է մեզ բարին, Աստված գիտի որն է մեզ լավ, որն է վատ։ Մենք շատ դեպքերում կարող ուզենք մի բան, բայց դա մեզ համար լավ չի։ Դրա համար ամեն ինչում խնդրենք Աստծու կատարյալ կամքը, Աստծու զորությունը եւ Աստծու օրհնությունը։ Թող Տերը զորացնի բոլորիս, միշտ մեր մտքում ունենանք այդ մեղավոր լինելու զգացումը, որպեսզի կարողանանք մաքրվենք եւ գնանք դեպի ամենակարող բժիշկ մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Աստված պահապան բոլորիս։